Բարև ձեզ, դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում այսօր հյուրընկալել եմ քաղաքացիական պայմանագրի կառավարման խորհրդի անդամ Մարինե Մանուչարյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Զրույցի թեման բավականին ընդգրկուն է, խոսքը վերաբերվում է հասարակական, քաղաքական, քաղաքացիական զարգացումներին եւ մեր զրույցը կսկսենք այսօր տեղի ունեցած մի իրադարձությունից, որը անմիջականորեն առնչվում է իմ նշած թեմային։ Խոսքը վերաբերվում է Euronest խորհրդարանական վարժողի 4-րդ դիագումար նիստին, որը ընթանում է Երևանում, եւ այդ նիստին մասնակցում են նաեւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները եւ արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակությունների ազգային պլատֆորմները։ Հիմա հաշվի առնելով այն հանգամանքը, որ 3 տարի մենք զարգացրեցինք քաղաքացիական հասարակությունը եւ գնացինք դեպի Եվրոպա, եկամ Եվրոմիություն, ու հանկարծ հայտնվեցինք Մաքսային Միությունում, որքանով է հիմա արդյունավետ գրեթե նույն ճանապարհով զարգացնել հարաբերությունները եվրոպական կառույցների հետ։ Մի քիչ իդեպ մասնակցում եք այդ խորհրդի ակումանը։ Ես այսօր մասնակցել եմ հենց քաղաքացիական հասարակության եւ պետական ապարատի աշխատանքի խորհրդանական ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Ուղղակի մի փոքր ճշտում եմ, ես չեմ կարծում, որ մենք 3 տարի է, որ զարգացնում ենք քաղաքացիական հասարակությունը, ինքը զարգանում է անկախության ամբողջ ընթացքում, դա զարգացման անընդհատ process է, չդադարող process է։ Եթե խոսքը վերաբերում է եվրոպական ինտեգրացիային, ապա Հայաստանի Հանրապետությունում այդ գործընթացը սկսել է բավականին երկար ժամանակ, այն օրվան, երբ մենք միացել ենք Եվրոխորհրդին։ Եվ այդ ժամանակվանից սկսած մասնակցել ենք բավականին տարբեր ֆորմատներով որպես պետություն։ Այսօրվա դրությամբ, թե որքանով է արդյունավետ, արդյունավետությունը կարող ենք չափել նաև այն բարագամ, թե ինչպեսի զարգացումներ են տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության հասարակական կյանքում։ Օրենքների նույնարկումներ են ունեցել բավականին եւ փոփոխությունները հստակ երևացել են, նմանացվել են օրենքները Եվրոմիության անդամ երկրների կամ Եվրոմիության օրենքների հետ, եւ դրանք շարունակվում են։ Համաձայն են, որ 2013 թվականի սեպտեմբերի 3-ի հայտնի հայտարարությունից հետո բավականին իրավիճակը միանշանակ չէ, եւ այսօրվա դրությամբ հետաքրքիր իրադրություն է ստեղծվել, բայց փորձվում են գտնել նոր ձևաչափեր Հայաստանի Հանրապետության հետ համագործակցության, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ նաեւ բոլոր այն երկրների հետ, որոնք ունեն խնդիրներ եվրոպական ինտեգրացիան ամբողջությամբ որպես փաթեթ ընդունելու եւ շարունակելու։ Ճիշտն ասած, ինձ մի քիչ անհանգստացնում է այդ նոր մոտեցումները, որովհետեւ արդյունքում մենք կարող ենք այս անգամ հայտնվել Ռուսաստանի Դաշնության կազմում, հաշվի առնելով։ Ես հետևյալ դիրքերից փորձեմ հասկանալ եվրոպական ինտեգրացիայի առաջընթացը, օրինակ դուք նշում եք արդյունքները, ասենք օրենքների սինխրոնիզացիան, ենթադրենք։ Սակայն սովորական քաղաքացիներ կան, որոնք փորձում են հասկանալ, թե Հայաստանի Հանրապետությունը ավելի արդյունավետ գոյություն կապահովի եվրոպացիների հետ, թե Եվրասիական միության կազմում, եւ ինքը փորձում է հասկանալ, թե այդ ամեն ինչ ինչով է ազդում իր վրա։ Տեսեք, օրենքները սինխրոնիզացնում են, չգիտեմ ավելի լավն են դառնում, բայց այդ օրենքները գործող իշխանությունների բարակայում չեն կատարվում, ուղղակի մնում են թղթի վրա։ Եվ մի շարք այդպիսի կոնվենցիաներ կան, չգիտեմ, հայտարարություններ, դրույթներ, մի խոսքով ամեն ինչ։ Ինչ է արվում այդ հարաբերությունները զարգացնելու հետ զուգահեռ, որպեսզի Հայաստանի Հանրապետության սովորական միջին վիճակագրական քաղաքացին հասկանա, որ ասենք դեպի Եվրոպա գնալը ավելի լավ է, քան ասենք Մաքսային Միության կազմում գտնվելը։ Հարցը շատ բազմակողմ է, այսինքն ես տնտեսագետ չեմ, որպեսզի կարողանամ թվերով։ Չէ, տնտեսագիտական չեմ, հասկանում, բայց ես թվերով չեմ կարող ասել, ցույց տալ, միանշանակ կարծում եմ կյանքի վատարացման ընթացքում մարդիկ նաև հասկանում են այդ տարբերությունը, հա, մեզ մոտ շատ կտրուկ եղավ փոփոխությունը Եվրասիական տնտեսական միությանը միանալու, եւ վստահ եմ գնալով շատ ավելի վատ լինելու, թողնեմ դա մասնագետներին ապացուցելու համար այս պահին, բայց նայելով նույն էքսպերտ իմպորտ թվերին արդեն իսկ երևում է, որ խնդիրը բավականին բարդ է։ Ինչ վերաբերվում է թե ինչու պետք է ընտրեն, ասենք, եվրոպական կողմը թե հայկական, ինձ թվում է դա բացի նրանից, որ ընդհանուր ընկալման հարց է, նաև կարող եմ ասել, որ ՀԿ պրոպագանդան այս հարցի շուրջ բավականին միգուցե ցավոք սրտի արդյունավետ ստացվեց, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի ստվար զանգված, որի համար Հայաստանի Հանրապետություն տեսլականը ինչպիսի պետությունում են մարդիկ ցանկանում ապրել, հա, ազատ շուկայական հարաբերություններով, մարդու հիմնարար իրավունքների հարգումով, օրենքի գերակայության պարագայում
Կարծում եմ այդ տարբերությունը այսօրվա դրությամբ գնալով հստակ է դառնում եւ ընտրություն անելու հնարավորությունն էլ է բավականին պարզեցվում։ Գործընթացը շատ դանդաղ է եւ ցավոտ է միանշանակ, որովհետեւ շատ դժվար է փաստարկներ հասանելի դարձնել Հայաստանի Հանրապետության ձեռնարկած շարքային քաղաքացուն այն պարագայում, երբ որ դժվար է հասնել նույնիսկ հստակ տարական փաստարկներ, ինչպիսին ձայն չվաճառելն ընտրություններին եւ ընդհանրապես մասնակցությունը որպես քաղաքացի պետության կայացման գործընթացում այդ գիտելիքները որոնք բաց հասարակության պարագայում կարծես թե պետք է բնական լինեին դրանց ընկալումը։ Տեսեք, ես նայեցի նիստի մասին լրատվություն մի փոքր եւ այնտեղ խոսում է խոսքը գնացել նաեւ ընտրությունների որակի հետ կապված, չէ՞, եթե չեմ սխալվում, այնտեղ նշում մտահոգություն է հայտնվել։ Տեսեք ինչն է խնդիրը։ Մինչև 2008 թվականը Եվրոմիությունը կամ Եվրոպայի խորհուրդը դիտորդական առաքելություն իրականացնելիս միշտ միջին վիճակագրական քաղաքացիների հույսի մի ստվար մասը այն էր, որ տեսեք եվրոպացի դիտորդները այս ընտրությունները, չգիտեմ, վատ կգնան, մեկ քայլ առաջ են եւ այլն, հետո ինչ որ մի պատվար էր դիտարկում, հասկանում եք, դե հա, այստեղ կեղծեցին դատարանները, կախյալ են եւ այլն, բայց ահա տեսեք եվրոպացիները այսպես կասեն եւ ինչ որ ազդեցություն կունենա, բայց 2008-ից հետո մենք տեսանք, որ եվրոպացիները մեկ քայլ առաջ են միշտ գնահատում այն ընտրությունները, որոնք մեր բոլորիս քաղաքացիների աչքերի առաջ կեղծվում են։ Դա ինչպես կարելի է մեկնաբանել։ Մի կողմից նման միջոցառումների ժամանակ մտահոգություն հայտնվում է, մյուս կողմից ենթադրենք, ասում են մեկ քայլ առաջ 2008 թվականի ընտրություններին, 2013 թվականի ընտրություններին։ Հա, երկու քայլ առաջ, մի քայլ հետ։ Գիտեք, ինձ թվում է, այստեղ խնդիրը պետք է դիտարկել սպասելիքների տեսակետից։ Մենք սխալ սպասելիքներ ենք դնում ընդհանրապես միջազգային կառույցներից։ Այսինքն, նրանք երբեք մեր տնային աշխատանքը մեր փոխարեն չեն անելու։ Նրանք երբեք իրենց քաղաքական շահն ասեմ, ինստիտուցիոնալ շահն ասեմ, կողքի չեն դնելու մեր շահի համար։ Այսինքն դա մեր խնդիրն է։ Ներողություն, դա մեր խնդիրն է, ընտրությունների process-ը եւ գործընթացը այնպես կազմակերպել, որպիսի միջազգային դիտորդը ընդհանրապես կողքից լինի կցորտ ապացուցելու համար, որ այո, մեր ընտրությունները կեղծված էին, որ այո, մեր իշխանությունը լեգիտիմ չէ։ Այսինքն, մեր խնդիրը այսքան ժամանակ ընդդիմությունը անընդհատ բարձրացնել է, որ տեսեք ինչպիսի ապիկար էին այս միջազգային կառույցները, եկան ասացին մեկ քայլ առաջ էր։ Նույն իրականում, եթե մանրամասն կարդում ենք դրանց տված զեկույցները, բավականին աղաղակող փաստեր կան զեկույցներում, այդ առաջի էջից ոչ մեկ առաջ չի գնում, այո։ Չէ, առաջի մասն է, ամենատարբերը։ Առաջին մի էջի վրա համապարփակ ռեպորտի դեպքում են ուշադրություն դարձնում, բայց էլ եմ ասում, սպասելիքների խնդիր է, մեր փոխարեն ոչ ոք դա չի անելու։ Ես սխալ է սպասել, որ միջազգային կառույցները գալու են մեր փոխարեն ասեն ամոթ ձեզ, մանավանդ երբ որ այն բոլոր կառույցները, որոնց, այսինքն Եվրոխորհրդը կոնկրետ, որը ամենա միակ ֆորմալ կառույցն է, որին մենք որպես այդպեսին միացած ենք, բացի միացյալ ազգերի կազմակերպությունից, որը ունի ոչ պարտադրող ֆորմատ, այսինքն օրենքով խորհրդատվական կառույց է դա, օրենքով ոչինչ մեզ չի կարող պարտադրել, հետևաբար մենք չենք կարող պահանջել կամ ենթարկվել նույնիսկ մի կառույցին, մենք ասելով գտնում են ոչ միայն հասարակություն, այլ նաև պետությունը, որպես այստեղ շատ հետաքրքիր հարց է առաջ գալիս այդ դեպքում, արդյոք մեզ պետք է մտածել ընտրություն կատարելու կատեգորիայով, այսինքն Եվրոպա թե Եվրասիական կամ դեպի Ռուսաստան։ Տեսեք, եթե ես միանշանակ օրենք իսում եմ ձեր տեսակետը, որ եթե ինչ-որ բան ուզում ենք մեր երկրում փոխել, ապա դա պետք է անենք բացառապես մենք մեր ուժերով, կողքից կարող են աջակցել կամ մի քիչ խանգարել կամ մի քիչ աջակցել, այդպես ասենք։ Ահա, հիմա շատերը ասում են, ահա, տեսեք, մենք որ ասոցացվեինք Եվրոպայի հետ, այդ դեպքում մեր մոտ, չգիտեմ, ավելի թափանցիկ շուկայական հարաբերություններ կլիներ, ժողովրդավարության մակարդակը կբարձրանար եւ այլն եւ այլն։ Լավ, եթե մենք դա չենք ուզում անել, ըստ էության չենք ուզում, չէ՞, կամ չենք կարողանում, չգիտեմ ինչպես բացատրել, այդ ինչպես են ուրիշները մեզ օգնելու։ Նա մանավանդ նոր տեսանք, որ այդպեսի օգնելու մտադրություն էլ կարծես չկա։ Օգնելու հարցը ընդրություն, ընդրության հարցն է։ Հիմա արդյոք պետք է այդպես ընդրություն ասել կամ Եվրոպա կամ Ռուսաստան։
Չէ, ընտրության հարցը չի այստեղ, էլ եմ ասում, այստեղ գալիս է մեր որպես հասարակության եւ պետության Հայաստանի տեսլականը, որն է մեր պատկերացրած պետությունը, որին որ մենք ուզում ենք հասնենք։ Դա պետություն է, որտեղ մարդիկ իրավահավասար են, դա պետություն է, որտեղ գործում է անկախ դատարան, դա պետություն է, որտեղ տնտեսությունը ազատ եւ շուկայական հարաբերությունները մոնոպոլիաներով չեն կարգավորվում եւ անձնական անհատական շահերով, չէ՞։ Դա պետություն է, որտեղ բիզնեսի իշխանությունից անջատված է, թե պետություն է, որտեղ հակառակն է, այսինքն կոպիտ ասած N-ը ինչ ունենք այսօր, որտեղ համատարած իշխանական բոլոր ներկայացուցիչները բիզնեսով են զբաղված, իրենց տնտեսական շահն են առաջտանում, որովից է բան զարգացմանը չի ուղված, քանի դեռ դա չի բերում գումար իրենց բիզնեսին կամ իրենց կլանին։ Ու հաստատ Եվրոասոցիացիոնը չէր ստիպելու, ասենք, նույն իշխանավորներին հրաժարվել իրենց բիզնես հետաքրքրությունից։ Եվրոասոցիացիոնը դրանից չէր հրաժարվել, բայց Եվրոասոցիացիոնը ստեղծելու էր իրավիճակ, որտեղ հնարավորությունը բավականին բացվելու էր այլոց համար նաև, այսինքն լինելու էր մի լծակ, որը իրականում վերահսկում է նաև այդ գործընթացները, թույլ չի տալիս, որպեսզի այդ կամայականությունները տեղ ունենան։ Միանշանակ Հայաստանը փոքր երկիր է, մենք միամիտ չենք, որ մտածենք, որ այդ օլիգարխիան կամ մոնոպոլիաները հոդս էին ցնդելու, բայց երբ որ դու ունես սահմաններ, որոնցով գալիս է, ասենք, 100 տեսակի ապրանք եւ 100 հոգի են վերում, ավելի դժվար է դա հասկելը, քան թե երբ որ 1-2 հոգի վերում են այդ նույն ապրանքները։ Ինչ է կոպիտ ասված, հա։ Ինչի համար եմ ասում, մի հասարակության մեջ կամ մի քաղաքական համակարգի մեջ, որտեղ բարձրաստիճան պետական պաշտոնյան, եթե զբաղվում է բիզնեսով, դա անկալվում է որպես շատ նորմալ երևույթ, օրինակ ասենք, չգիտեմ, սուպերնախարարներից մեկը կարող է հսկայական բիզնեսներ ունենալ եւ դա ոչինչ, էլի մենք ընդունում ենք։ Համար ոչինչ չի, չգիտեմ։ Չէ, ես ընդհանուր անկալումն եմ ասում։ Ոչինչ է ըստեյության, չէ։ Հիմա ինձ ձևով կարելի է այդ մոտեցումները փոխել, ինչ ունի անելու քաղաքական եւ քաղաքացիական էլիտան, որը միանշանակ տեղեկատվության բացակայությունն է սպարագայում, որտեղ ոչ մեկ հստակ եւ հասանելի կերպով չի բացատրում դա քաղաքացուն, չեն աշխատում դրա այդ տպավորությունը, իրավիճակ է ստեղծվել, որտեղ բոլորը երկխոսության մեջ են, այսինքն կառույցների նկատի ունեմ, թե կազմակերպությունները, թե կուսակցությունները իշխանության հետ կամ իրար մեջ, բայց մոռացել են իրականության մեջ քաղաքացուն եւ քաղաքացու հետ այդ շփումը, այսինքն քաղաքացուն չի բացատրվում այդ ամեն ինչը, ոչ հերոստատեսությամբ, որ այս ավադրությամբ գրեթե հիմնական ինֆորմացիայի աղբյուրն է, ու ցանցը մի քիչ արդեն համացանցը թողնում, հնարավորություն տալիս է մի քիչ ինֆորմացիայի։ Համացանցում ու բացում ես քաղաքացիական հասարակություն, ժողովրդավարության զարգացում։ Չէ, դա ամեն ինչը ասում է, բայց դրա հետո հսկական աշխատանք կա, կան կառույցներ ու ինստիտուտ բաներ, կազմակերպություններ, որոնք այդ աշխատանքը կատարում են, ինչու ոչ։ Հայաստանում որևիցե զարգացում գյուղերում որ տեղի են ունենում տարբեր կազմակերպությունների միջնորդությամբ եւ աջակցությամբ։ Եթե նայենք, միտեղ ջուր է դա սարքվում, գյուղում հասցում կամ գազամանակ, միշտ լինում են միջազգային կառույցներ կամ տեղական կազմակերպություններ, որոնք այդ դրան աջակցում են, բայց դրա մասին իհարկե իշխանություն եւ պետական ապարատը չի ցանկանում խոսել, որտեղ կերևա, որ իրենք իրականում գրեթե բան չեն անում այդ ուղղությամբ։ Չէ, ես ընդհանուր քաղաքացիական գիտակցության զարգացման մասին եմ խոսում, թե դուք նշում եք, որ քարոշչական է խնդիրը։ Ոչ միայն քարոշչական է, հիմնականում նաև քարոշչական, այսինքն քարոշչության, ոնց ասեմ, բոլոր լեզակները գտնվում են համապատասխան ձեռքերում, այդ քարոշչությունը չի բացվում որպիսի կամ չի մատուցվում աչելի ձևով։ Համայնքներում, մարզպետարաններում, դպրոցներում, գյուղերում, բոլոր տեղերում հասնում է միայն այն ինֆորմացիան, որ իրենք փորձում են հասցնել, այսինքն իրենք անում են այն, որպիսի միայն իրենց այդ տարբերակը հասնի տեղեկատվության։ Դժվար է, դեռ այդ խնդիրը ունենք, փոխվում է, դանդաղ է փոխվում, բայց ես լավատես եմ ամեն դեպքում, բայց ամենակարևորը խնդիրը նաև դրա հետ է։ Այս դարում չի հնարավոր չի փակել դա ուղղակի։ Հասկանալի, բայց ինչքան կա Հայաստանը ռեսուրս ունի ձգելու նման կերպ։ Օրինակ, առաջիկայում ընտրություններ են 2017 թվականին, ակնկալում եք, որ էական ինչ-որ մոտեցումների կամ մեխանիզմների փոփոխություն տեղի կունենա ընտրությունների հասկացման։ Գիտեք, Հայաստանում իրավիճակը այնպես հապճեպորակ է փոխվում, որ ես չեմ կարող ակնկալ։ Նու հիմնականում այս պայդրության պայո, բայց ես չեմ ցանկանում ասել, որ հնարավորություն չկա, որ 17 թվականին ավելի այլ փոփոխություններ տեղի կունենան։ Միանշանակ կլինեն փոփոխություններ, որտեղ յուրաքանչյուր ծայրահեղական իրավիճակ բերում է կամ բռնկման կամ ինչ-որ մի այլ տեսակի լուծման։ Չէի ասի, որ իշխանության օկտին դա կլինի միանշանակ։ Դե, մեզ չէ, ես ցեկախված, էլի նույն խնդիրն է, սպասելիքների արժ, մեզ ցեկախված, եթե դա անում ենք, ուրեմն անում ենք, ստացվում է 17 թվականին իրավիճակը փոխվում է, եթե չենք անում, չի փոխվում, մնում ենք այն իրավիճակում, ինչ որ այսօր։ Այո, այդ անելու խնդրին եմ ուզում գրկին վերադառնալ, ինչ անել, սովորական քաղաքացի ինչպես պետք է մոտիվացվի։ Ճիշտ է, պետք ասվում է, որ դե դուք պետք է մասնակից լինեք պետական կառավարման գործընթացին, ընտրությունների ինչ պետք է գումար վերցնեք եւ այլն, բայց
կարծես թե այդ ասելը բավարար մոտիվացիա չէ այդ մարդկանց համար, չէ՞։ Միանշանակ բավարար մոտիվացիա չէ, մանավանդ սոցիալական այս ծանր պայմաններում է ամեն ինչ մոտիվացնելը, բայց չեմ, քաղաքացիական պայմանագրի շրջանակներում կարող եմ ասել ինչ է արվում, մենք փորձում ենք այդ աշխատանքը անել եւ անել դա անընդհատ, այլ ոչ թե ընտրություններից 3 ամիս առաջ, եւ փորձում ենք ձևավորել ինստիտուցիոնալ ընդդիմություն ասվածը, որը հենց այդ մասնակցության մասին է խոսք, այսինքն ներգրավել այնքան քանակությամբ մարդ, որոնք ի վիճակի կլինեն կազմակերպել ընտրությունները այնպես, որը ուղղակի երկընտրանք կստեղծի, այլ ընտրանք կստեղծի իշխանական մոդելին ընտրությունների։ Այսինքն, եթե մենք դա չանենք, եթե մենք չունենանք յուրաքանչյուր ընտրատեղամասում գոնե 3 հոգանոց խմբեր, եթե մենք չունենանք արձանագրությունների մեր օրինակները, եթե մենք չկարողանանք հաջորդիվ պրոցեսների ընթացքում սահմանդրական դատարան լինի, թե նույնիսկ հրապարակում կանգնածնի, եթե մենք չունենք այդ փաստաթուղթը, որը մեզ տվել է լեգիտիմություն խոսելու ժողովրդի անունից եւ կանգնելու ու վերցնելու իշխանությունը, մենք ու այլքան չենք կարողանալ։ Հետևաբար, եթե մենք այդ ամեն ինչին պատրաստ չենք, անիմաստ է խոսել որևիցե փոփոխության մասին։ Այդ միանշանակ մեզանից է կախված։ Կներեք, նշեմ, լեգիտիմություն դա միայն իշխանության բանը չի, հա, մենաշնորը չի, լեգիտիմությունը նաև վերաբերվում է ընդդիմության։ Այո։ Երբ որ Սերժ Սարգսյանը նշում է, որ ինքը հանդիպել է ծանրակշիռ կամ չգիտեմ ինչ քաղաքական ուժերի հետ, եթե նայում ես նրանց հանրային հեղինակության աշխանը, մեզ չես ասի, որ իրենք վայելում են ժողովրդի լեգիտիմությունը, էլի։ Եվ դա բավարար չէ կոնսոլիդացիա ապահովելու համար քաղաքական, սա իմիջիայլոց։ Դուք նշեցիք ինստիտուցիոնալ ընդդիմություն եւ ընդրությունները վերահսկելու մեխանիզմների մասին, այնը ունենալ ներկայացուցիչներ բոլոր ընտրատեղամասերում, այլ ընտրանքային արձանագրություններ եւ այլն եւ այլն։ Որը ոչ այսօր չի եղել իրականացած։ Փոքր շատ է, հա, եղել են, բայց ունեցել ենք այն, ինչ ունեցել ենք, եւ այստեղ մի բան նշում։ Պատկերացրեք, ասենք, ինչ որ մի հերավոր գյուղում ընտրություններ են եւ քաղաքացիական պայմանագիրը ունի իր վստահված անձը։ Դուք պատկերացնում եք այդ վստահված անձի վրա ճնշումները, կաշառքի առաջարկությունը։ Ես խոսում եմ որպես լրագրող, որը բազմաթիվ փաստեր գիտի կամ լսել է առայն, թե ինչպես ընդդիմության ներկայացուցիչներին կաշառելով, վախեցնելով, նույնիսկ թվեր կան, ինչ որ ցանկ։ Մեքենա, ես կարող եմ այդ օգնից հետ օգնել։ 50,000 դրամից իմիջիայլոց սկսվում է։ Դեռ ավելի շատ, ավելի քիչ կամ ընդհանուր են առնում ընդդիմության տեղերը, ենթադրենք Շիրակի մարզում, ենթադրենք մի թիվ ասենք $20,000 արժե տվյալ կուսակցության տեղերը այդ ընտրական հանձնաժողովներում։ Դրա դեմ ինչպես կարելի է պայքարել, որովհետև շատ նուրբ պահ է այս ամեն ինչը։ Չի հրապարակայնացվում մի շարք պատճառներով, բայց կա այդ խնդիրը։ Այդ խնդիրը կա, մենք այդ խնդրից տեղակենք, բայց մենք չենք պատրաստվում ավելին առաջարկել, որպեսզի կարողանանք պահել։ Դա մեր պայքարի մեթոդներից մեկը չի լինելու։ Մենք հիմնականում այդ խնդրից տեղակենք ու դրանից փախնել չենք կարող, բայց դրանից վախենալու, չմասնակցել գործընթացին եւ չկազմակերպելու, չպատրաստվել, դա ուղղակի հիմարություն կլինի։ Մյուս կողմից ես հավատացած եմ, մեր թիմը հավատացած է, որ եթե մարդու հետ աշխատում ես երկարաժամկետ, եթե մարդը ներգրավված է process-ների մեջ, եթե մարդը միսն ու արյունն է այն կառույցի, որի համար ինքը կանգնելու է այդ օրը, միանշանակ հավատը կա, որ լավ թող 10%-ը վաճառվի կամ, բայց եթե իրոք աշխատվի այդ մարդկանց հետ, ես վստահ եմ, որ մարդիկ կկանգնեն։ Ասելով դա, նաև նկատում եմ, վստահություն եմ հայտնում մանավանդ այն պարագայում, երբ որ մենք ունենք փորձը ընտրությունների գործընթացներ, որոնք ապացուցել են, որ վերջի վերջո, եթե ցանկություն ունենում է ժողովուրդը, իր ձայնը տալիս է։ Օրինակ։ Վերջին նախագահական ընտրությունները, օրինակ, ոչ 2026-ում, չէ՞։ Դա դեռ հարցի մյուս կողմը, դա մասնակ ապա ինչ էր անում, կազմակերպվածության դաշտ է մտնում արդեն, որովհետև ամեն ինչը կար, բայց կազմակերպվածության հսկական խնդիր կար։ Խնդիր կար այդ ինստիտուցիոնալ ընդդիմության գոյության, որը կարող էր այդ ձայներին տեր կանգնել եւ գոնե ստացած ձայներին համապատասխան արդյունքների հասներ։ Չգիտեմ, պարլամենտական ընտրությունների կոչ լիներ կամ այդ նույն 35%-ն, եթե չեմ սխալվում, ձայների կարողանար արտացոլել ազգային ժողովում։ Ինչու ոչ։ Բայց կան ունեցանք են, ինչ ունեցանք, չեմ ուզում անդրադառնամ շատ դրան, բայց չէ, դե նախորդ ընտրությունների սխալները կամ չգիտեմ, այդ ամենը չի հաշվի առնելով աշխատում ենք։ Պետք է քննարկվի, որպեսզի հասկանանք, թե ինչ նոր մեթոդներ կարող են կիրառել առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Զորույցը կարծես
բազմաբովանդակ ստացվեց, կարծում եմ բոլոր փոխկապակցված են քաղաքացիական հասարակության առանց քաղաքական համակարգի գոյություն չունի, այդ ամեն ինչը առանց միջազգային կառույցների հետ փոխգործակցության գոյություն չունեն, մի խոսքով փորձենք եզրակացություն անել, մեր հիմնական խնդիրը հիմա ինչումն է? Մարդկային ռեսուրսի մոբիլիզացիա։ Մարդկային ռեսուրսն է։ Մի տեսակ թե բանկ այս ամբողջ ընթացքը մանդրաշի իրավիճակ է ստեղծել։ Ես էլ էլիտա բառնից չեմ սիրում, բայց ամեն դեպքում միգուցե ընտրախավ ասենք իրեն, բայց ընտրախավը նաև ամբողջ ընտրելու իրավունք ունեցող զանգվածն է միգուցե։ Ինձ թվում է այս պայդրությամբ մի տեսակ սենց սառեցած մանդրաշի իրավիճակ է բոլորի մոտ, տպավորություն այդպիսին է ստեղծում, թե լրահոսից, թե ընդհանրապես մարդիկ չեն ընկալում, ինչ է կատարվում, բայց դրա լավագույն ձևը գործի անցնելն է և աշխատելն է, աշխատել շատ ավելի շուտ, քան կսպասենք ընտրություններին, թե քան կսպասենք որևիցե այլ տեսակի զարգացումների, միանշանակ պետք է խուսափել որևիցե տեսակի բախումների և արյունալի ճանապարհով իր խնդիրների լուծումներից, դրանց պետք է խուսափել մինչև վերջի վարկյան այնքան, որ դա լինի միայն այլ ընտրանք, և պետք է աշխատել… Բայց չբացառել, հա, ինչքան հասկացա։ Մարտի 1-ն էլ ոչ մեկ չէր կարող կանխատեսել։ Չէ, ես ինչի համար եմ ասում, որովհետև հիմա շատ են խոսում այրուն չթափելուց եւ այլն, բայց Եվրոպայում որ կան այդ արժեքները, եվրոպացիները տոննաներով այրուն են թափել այդ ամեն ինչ ունենալու համար։ Դա ի միջելոց։ Դե հա, բայց դա որ դարում էր։ Ինչե՞ վերջերս։ Ասենք Սերբիայում հեղափոխությունը ու Մայդանը Կիևում հա, բայց զոհեր են, չէ՞։ Բայց մենք չեմ կարծում, որ մենք այդ ճանապարհ ենք ուզում գնալ, որովհետև մենք այդքան մեծ չենք ու այդ ռեսուրսները չունենք, եւ մենք չենք կարող մեզ որպես փոքր հասարակություն թույլ տալու այդ տեսակ զարգացումներ գնել եւ մարտինեկի նման այլ տեսակի դեպքեր ունենալ։ Ինձ թվում է, որ պետք է խոհեմություն ունենալ եւ հասկանալ, որ նաեւ խնդիրը միայն իշխանություն չէ, խնդիրը պետք է մեր կազմակերպվածության վրա դնել։ Եթե մենք պատրաստ չենք, հետևաբար մենք արժանի ենք նրան, ինչ մենք այսօր ունենք նաև։ Ես չեմ ասում, որ մեղք չեմ վերցում ընդհանրապես վարչախմբից, վարչախմբը պետք է հեռանա միանշանակ, բայց մենք պետք է իմանանք, թե մենք ինչ ենք անում դրա փոխարեն։ Մենք ամենից շատ երևի չենք ուզենա փոխել վարչախմբը, հետո տապալել ամբողջ այդ փոխած process-ը եւ հետ բերել վարչախմբը այնպիսին, ինչպիսին ավելի վատ նաև տեսքով միգուցե։ Կարծում դրանից պետք է խուսափենք հնարավորինս շատ։ Հուսանք, որ ես լավատես եմ, չգիտեմ դուք ո՞նց։ Ես էլ լավատես եմ, դե առանց լավատեսության հնարավոր չէ, բայց պետք է նաև պրագմատիկ լինել, շատ լավատեսությամբ այսպես չտարապել։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, հիշեցնեմ, որ այսօր ես հյուրընկալել եի քաղաքացիական պայմանագրի կառավարման խորհրդի անդամ Մարինե Մանուչարյանին, կհանդիպենք։